Տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Եթերցունաբերական տեղեկատվական դերաշրջանի ամենաարագ զարգացող ոլորտ։ Ոլորտ, որի հետ վերջին տարիներին հաճախ կապում են Հայաստանի տնտեսական առաջընթացը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2000 թվականին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանի տնտեսության զարգացման գերակա ճյուղ է դրեց։ Տեխնոլոգիական ոլորտի կայուն զարգացումն ապահովելու նպատակով 2002 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության և Համաշխարհային բանկի աջակցությամբ ստեղծվում է Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը, որպես տեխնոլոգիական ինկուբատոր և խորհրդատվական կազմակերպություն։ Հիմնադրամը մասնակցում է տեխնոլոգիական ոլորտի կրթական բարեփոխումների գործընթացին, պատրաստում պրոֆեսիոնալ կադրեր ոլորտի կազմակերպությունների համար, անհատական ծառայություններ մատուցում սկսնակ ընկերություններին և խթանում նրանց կայացումը, աջակցում ներդրումների ներգրավմանը, արտահանման խթանմանը և վենչուրային կապիտալի ինստիտուտի ձևավորմանը։ Հիմնադրամը պրոֆեսիոնալ կադրեր ստեղծելու, սկսնակ ընկերություններին աջակցելու, ակսելերացիայի և ներդրումներ ներգրավելու համար իրականացնում է մի շարք նախագծեր և ստեղծում ոլորտի խթանումը ապահովող կենտրոններ։ Microsoft Innovation Կենտրոն։ Microsoft Innovation Կենտրոնը աջակցում է տեղական ստարտափերին և տեխնոլոգիական համայնքին, ապահովելով համապատասխան միջավայր և մատուցելով ծառայություններ, որոնք օգնում են հիմնել նոր ընկերություններ, զարգացնել ստեղծարար միտքը և բարձրացնել մրցունակությունը։ Մոբայլ լուծումների տարածաշրջանային լաբորատորիա։ Մոբայլ լուծումների տարածաշրջանային լաբորատորիան նպաստում է տարածաշրջանի մոբայլ լուծումների ոլորտի ընկերությունների մրցունակության բարձրացմանը, մատուցելով նորարարության զարգացման աջակցող մի շարք ծառայություններ, այդ թվում վերապատրաստման դասընթացներ, բիզնես մենթորինգ, գաղափարի իրականացման դրամաշնորհներ։ Հայաստանի ազգային ճարտարագիտական լաբորատորիա։ Հայաստանի ազգային ճարտարագիտական լաբորատորիան ապահովում է որակյալ ինժեներ մասնագետների պահանջարկը առավել քան 30 մասնագիտացված և ունիվերսալ ուսումնական և գիտահետազոտական գերժամանակակից լաբորատորիաների միջոցով։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոն։ Տեխնոլոգիական ոլորտի համաչափ զարգացման նպատակով ՏՏ զարգացման կենտրոններ են ստեղծվում Գյումրիում, Վանաձորում, Ստեփանակերտում, Կապանում։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնը միտված է տեխնիկական և գործարար հմտությունների զարգացմանը, տեխնոլոգիական ձեռներեցության խթանմանը, տեխնոլոգիական և ինժեներական ոլորտներում ստեղծելով հնարավորությունների և ծառայությունների այնպիսի զարգացող միջավայր, որը կնպաստի աշխատատեղերի ստեղծմանը, աջակցի տաղանդավոր երիտասարդներին և ընկերություններին կյանքի կոչել նորարար բիզնես գաղափարներ, նպաստելով տարածաշրջանի կայուն զարգացմանը։ Հայ-հնդկական, տեղեկատվական և հեռահաղորդակցության տեխնոլոգիաների գերազանցության կենտրոն։ Կենտրոնն օգնում է ՏՏ մասնագետներին հասնել ավելի բարձր մասնագիտական մակարդակի, ապահովելով վերապատրաստման ծառայությունների լայն ընտրություն, այդ թվում լայն կիրառություն ունեցող ծրագրային ապահովման դասընթացներ։ Տեխնոլոգիական միջոցառումներ։ Ոլորտի միջոցառումները օգնում են լուսաբանել Հայաստանի տեխնոլոգիական զարգացումները, ներկայիս և ապագա մասնակցությունը դինամիկ զարգացող գլոբալ տնտեսությունում, շեշտադրելով բարձր տեխնոլոգիաների և հարակից ոլորտները։ Արմթեք համաժողովը, Digitech ցուցահանդեսը և այլ միջոցառումները համախմբում են ոլորտի տեղական և արտասահմանյան մասնագետներին, մասնավոր հատվածը ներկայացնող ղեկավարների և այլ շահագրգիռ կողմերի ողջ աշխարհից։ Գրանտային ծրագրեր։ Տեխնոլոգիական ձեռներեցության աջակցման գրանտային ծրագրերը օգնում են ճարտարագետներին, հետազոտողներին և գիտնականներին ներկայացնել իրենց նորարարական լուծումները շուկայում, ստեղծել նոր ձեռնարկություններ և արդյունավետ համագործակցություն ծավալել գործող ընկերությունների հետ։ Նորարարական լուծումների և տեխնոլոգիաների կենտրոն։
Կենտրոնը միտված է զարգացնելու տեղեկատվական եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների նորարարական լուծումների մշակման հիմնական կարողությունները, ստեղծելու նպաստավոր միջավայր կայուն բիզնես ձևավորելու համար։ Վենչուրային հիմնադրամ։ Հայաստանում առաջին վենչուրային հիմնադրամը առանցքային դեր է խաղում սկսնակ տեխնոլոգիական ընկերությունների աջակցման և ձեռներեցության խթանելու հարցում։ Զարգացման ծրագրեր մշակելու և իրականացնելու հարուստ փորձ, բիզնեսի ինկուբացիա, առաջ խաղացում և խորհրդատվություն, ծառայությունների հազվադեպ համադրություն, ինչի շնորհիվ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը արժեքավոր գործընկեր է թե պետական և թե մասնավոր հատվածների ներկայացուցիչների համար։ Հիմնադրամի այս աննախադեպ փորձը ներկայումս ընդօրինակվում և կիրառվում է զարգացող այլ երկրներում։